Tato. Tato. Άρχιν τώρα, νου, νου. Κολέλεψ διετά ρεξιδινίστες. Νου. Κολέλεψ διετά ρεξιδινίστες. Άργα το. Άργα το. Έρθει το. Άργα το. Άργα το. Άργα το. Άργα το. Άργα το. Άργα το. Հատոմ կապրում դես հապրոցեսո կարիկ էր բարում բիտխրատ շալտեպուրխան։ Ես խո ոջախշի ձալը դոբայի խոտա, ոտքիս պրոգորորի ածխատև, դարոմ սկավսակմեց ես հապրոցեսոս արգավորմեմ տնդար, հատոմ միթանամ շրոմ ե Ori sitqot tu sheizleba.